Մարդ կա դերասան ա, մարդ էլ կա կապիկ ա։ Ես ընդհանրապես կարիք չունեմ բացատրեմ, թե խի եմ էդքան բան ասել, բայց ոնց ջոգեցի դուրը տեկիլա, ու ոնց հասկացա քո վրա ես վերցրել։ Դրա համար ես տենց գորտի նման աչքերդ չռել, այ հոգնած։ Այսքան ժամանակ ինչքան կապիկություններդ տեսել եմ, թերթել եմ, որովհետև ահավոր անտաղանդ ես, ահավոր։ Մենակ կարաս Facebook-ում այսպես կապիկություններ անես կամ YouTube-ում, որպես դերասան դու զրո ես։ Չկաս էլի։ Ոչ մի դեր էլ քեզ չի սազի, անգամ վատ դերը, այդքան անտաղանդ ես։ Դրեցիր, կերար այդ բառերը, համով, համով։ Նայ, եթե կարիքը էլի զգաս, կարամ անձնական ուղարկեմ քեզ, յոթ հարգանի, շիզոֆրենիկ։ Նենց է մի աչքերը չռե, ձեզ տվինիկ ես արա, հը՞։ Այ հոգնած։ Ոչ քո վիդեոները նայում ես, այնքան տափակ գյադա ես դու։ Տղամարդիկ իրոք գնում են կարմիր գիրք։ Ափսոս։ Ոնց հասկացա, ոչ դեր են տալիս, ոչ թեմա ունես։ Պարապ գյադա ես էլի։ Հա, իմիջիայլոց, որ մի քիչ խորանաս վիդեոներիս մեջ, դրանից բեթարը կա։ Թեմա եմ տալիս էլի, որ աչքերդ ավելի շատ գորտի նման դուրս գա։ Համ էլ իզուր աչքերդ մի չռի, առանց էդ էլ չռած ա։ Տեղով արդեն լավ դուրս ընկած են։ Նայում եմ էս առանց կադաստրի աչքերը առաջ տվածին ու հասկանում եմ, որ մարդը կապիկից չի առաջացել։ Նման սինդրոմները, որ դու ունես, մի հատ կարդա, խորհուրդ տամ, էլի, կարդա, տես, էդ ինչ է նշանակում, փոքր ժամանակ քո հետ ինչ է կատարվել։ Տղա ջան։ Մարդ ուզում ա հանգիստ ապրի, չեն թողում։ Հա, որ հանկարծ ինձ ինչ-որ միտեղ տեսնես, խորհուրդ կտամ, вообще հեռու քայլես։ Մեկ էլ տեսար, մի հատ բո արեցի, այդ աչքերդ вообще վրիցը թռավ։ Տակից էլ ինչ-որ մի բան ընկավ, զնգաց։ Քո նմանը ասում ա տուն եմ պահում, հեր եմ, մարդ եմ, ամուսին եմ, տղամարդ եմ, փու, блядь։